Եվ պարոն Բերբոլին շնորհավորում եմ նախ հաղթանակի կապակցությամբ։ Այսօր հետաքրքիր է շատ, ես միշտ հետևում եմ ձեզ այս տարիներին նստանալու կողմում, երբ որ դուք քայլում եք, ինչ-որ շարժումներ եք անում, այս անգամ չափից դուրս էմոցիոնալ եք, ես երբեք ձեզ այդքան էմոցիոնալ չէի տեսել։ Եվ կարծես թե մեկ դրվագ էլ պատահեց Հայրյակի հետ մոտ նկատեցի, որ ամեն ինչ հարթվեց, հետաքրքիր է ինչ էր պատճառը այդքան էմոցիոնալ լինելու։ Գուցե առաջի խաղակեսի մեկնարկի վատ մեկնարկը, թե կային այլ պատճառներ։ So first of all, congratulations. Իմ կարծիքով ես այդքան էլ էմոցիոնալ չէի այսօր, կարծում եմ, որ նույնն եմ եղել։ Իհարկե ես միշտ շատ էմոցիոնալ եմ լինում, քանի որ ես զգում եմ ամեն ինչ եւ կարծում եմ, որ ֆուտբոլը հենց էմոցիայի սպորտ է եւ առանց դրա չէի կարողանա լինել այս աշխատանքում եւ կարծում եմ, որ հենց այս աշխատանքի մեջ պետք են թե էմոցիաները, թե էներգիան եւ թե սերը եւ փորձում եմ այդ ամենը անել։ Հելդերի հետ պահը այսպիսին էր, նա ցանկանում էր դուրս գալ դաշտից եւ երբ որ դաշտից այդ կերպ դուրս ես գալիս, կարող ես դեղին քարտ ստանալ, ես ընդամենը դա էի ուզում կանխել։ Ընդհանուր ֆուտբոլիստների հետ ամեն ինչ լավ է, ֆուտբոլիստները նաև մարզման ժամանակ շատ հանգիստ էին եւ կարծում եմ, որ դա շատ լավ է, երբ նրանք չեն լարվում եւ հանգիստ են լինում, իհարկե հաշվի առնելով, որ այսօր եզրափակիչն էր, որը մի խաղ էր, որ ամեն ինչ կարող էր հենց ամեն ինչ հենց այսօր էր որոշվելու։ Միայն կարծում եմ, որ մենք խաղի սկզբնամասում ավելի մի փոքր փափուկ էինք խաղում եւ կարծում եմ դա կարողացանք արդեն խաղի ընթացքում բարելավել։